ձյուն ա եկել։ Վերջապես, ժողովուրդ, ձյուն ա եկել։ Այո, թզեց, ձյուն։ Այ, էսի ցուրտ ա։ Մի հատ գնանք տուն։ Ցուրտ արա։ Մի հատ այս լույսերը միացնենք, նորմալ շորեր հագնենք ու դուրս գանք դուրս, տենենք ինչ ենք անում։ Հա, լրիվ մոռացել էի, բարև բոլորին, դուք գտնում եք SB TV ալիքում և ինչպես տեսնում եք, այսօր ձյուն ա եկել, վերջապես, վերջապես, լավ ա դեկտեմբերը ձյունով սկսվեց։ Թե չէ շատ տարիներ կային, որ նոր տարում արև էր անում։ Լավ, համենայն դեպս շատ լավ ա, որ մեր գյուղում ձյուն ա եկել, կգնանք ձնագնդի, կխաղանք բան, բայց մինչև էդ շոր-մոր հագնենք։ Ի դեպ, համ էլ մի հատ հաց ուտենք։ Ի դեպ, ասեմ, որ էս հատվածում, ինչպես հիշում եք, ես իզումրուդներ ունեի, իմ խանութի հաշվին աշխատած, որը գողացել են, կլոունները գողացել են, այո։ Ոչինչ, մի օր դրանց կգտնենք, դրանց հարցերը կլուծենք։ Ուրիշ ինչ-որ բան չեն գողացել, մնացած ամեն ինչ ստուգել եմ։ Լավ, էս սրանց վրա էլ վիճակ չկա, էս բացինկեքը вообще ձկնորսության ժամանակ են բռնել, բայց համենայն դեպս մի փոքր տաք կպահի։ Всё, անցնենք առաջ, համ էլ մի հատ սենց նայեք, տեսեք, էս ձմեռային շորերը ինձ սազում ա, թե չէ։ Ու վերջ գնանք, տեսնենք ինչ ենք անում, ում ենք համոզում, որ մեր հետ ձնագնդի խաղա, եթե չխաղան, կգնանք այնքան կխփենք, մինչև խաղան։ Մի հատ գնանք խանութում, տեսնենք ինչ ա կատարվում։ Մանդարին գումարած բլիչիկ հավասարի նոր տարի, յա, ՍՄ։ Լավ ա, հիմա էլ նկատեցիր, հիմա ինչով ես զբաղված։ Դե սպասում եմ աշխատավարձս տաս, գնամ մարտի 8-ի համար նվեր առնեմ։ Ինչ մարտի 8, հələ դիմացը նոր տարի ա։ Դե մինչև աշխատավարձս տաս, մարտի 8 ա էլի դառնալու։ Հանգիստ, հանգիստ, հեսա, վերցրու քո աշխատավարձը։ Как раз լավ էլ աշխատել ես։ Իմ փողերս էլ սաղ գողացել են։ Ա, դե իմը չէին կարա գողանան, ես աշխատավարձ չէի ստացել։ Տենում ես, հետո ասում ես՝ խի ես աշխատավարձս ուշացնում, մի բան գիտեի էլի։ Լավ, լսի։ Ասա։ Ա, չնայած չէ, լավ, դու ավելի լավ ա գործդ անես, լավ, գնացի։ Էդ փողը վերցրու, արա, այդքան կռիվ էիր տալիս։ Հա, գնա, ես կվերցնեմ։ Լավ, քեզնից էլ պրծանք, գնանք տեսնենք գյուղապետը ինչ անում։ Գյուղապետ։ Աստորեն ձյուն ա եկել, հա։ Ես էլ ասեմ։ Գյուղապետ։ Յա, ՍՄ։ Գյուղապետ, ինչ կա, ինչ ես մտածում։ Հեչ, ոչ մի բան։ Կարող ա դու էլ ես փողերիդ մասին մտածում։ Հետո չէ, հա, փողը էլի մի ձև կաշխատենք։ Ա, լսի, կարող ա գաս գնանք ձնագնդի խաղանք։ Ա, մեծ եկա մարդ ես։ Լավ էլի, գյուղապետ, անցած տարի դու չէիր սանակ բան քշում, ձնեմարդ սարքում, համ էլ էս ինչ ճռճռոցներ ա գալիս տեից։ Հեչ, ոչ մի բան, ինչ էիր ասում։ Ասում եմ, էս անցած տարի դու չէիր սանակ քշում, բան։ Լավ էլի, ՍՄ, մի հիշեցրու, իբր դու ինչ էիր անում, Զոռո բժիշկները եկան փրկեցին, արա, գնացիր գլորվեցիր։ Լավ, լավ, գյուղապետ, հեսա որ ձյունը շատանա, այդ ժամանակ կգնանք, համ կխաղանք, համ էլ սանակ կքշենք։ Եղավ, լավ։ Անե լավ, ոչ մեկը համաձայն չի, չեմ հասկանում։ Էս ինչ արա, այս մարդը երբ ա գալու, արա, զզվցրեցին, արա, գրածը շուտով, արա, կոնկրետ օր գրեք։ Սրանց թուղթը խի չեն պոկում вообще, արա։ Հա, համ էլ մոռացա ընտրությունների համար գյուղապետից հարցնեմ։ Գյուղապետ, Հա, ՍՄ։ Բա ընտրությունները ե՞րբ ա լինելու։ Դե, հետաձգել են մինչև 24 թիվ։ Ինչի՞։ Դե, ձմեռային սերիաները բանա նկարես հետո էլի։ Ինչ։ Դե, ասում եմ, բան, էլի, հետաձգել են, մինչև էդ նոր տարի ա, բանա, լիքը բաներ կա։ Լավ, պարզ ա, գյուղապետ, պարզ ա։ Լավ, բա ինչ անենք, ժողովուրդ։ Ում հետ կարելի ա գնալ ձնագնդի խաղալ, ան էս ինչ ա։ Սրանք սաղ ցրտահարվել են։ Կարող է գնամ էն Մաթեոսի մոտ, չնայած լավ է, հələ ձյունը քիչ է եկել, շատանա, արդեն մի օր կհավաքվենք բոլոր գյուղացիներով, տարբեր բաներ կկազմակերպենք։ Հիմա, օրինակ, կարելի է մտածել, թե ինչ տոնածառ ենք դնելու, բան, կամ ընդ էլ ինչ անելու բան կա Նոր տարվա համար։ Կարելի է գնալ մանդարին, բան առնել, բերել, ծախել, բան։ Ահագին բաներ կա այս Նոր տարվա, ձմեռվա հետ կապված։ Այս ինչ ձեներ է գալիս։ Փաստորեն, էս հատվածում է ոնց որ գյուղապետի տանն էր էս նույն ձեները գալիս, բայց չգիտեմ։ Հələ մի հատ արժի քանդել, տենանք մարդ էս, կարող է ինչ-որ խնդիր կա։ Հələ մի վայրկյան։ Դե հա, չնայած գարաժի քարից է, տենց ճռճռոցներ չի կարա գա։ Ստե ոչ մի բան չէին գողացել, էդ էլ ասեմ։ Հա, էս հատվածից է, հեսա քանդենք, տենենք, ստե ինչ ա կատարվում, խի ա ճռճռում։ Էս խի ա սենց դժվար քանդվում։ Ա, վախ։ Լավ էլի, բախտս բերեց։ Քիչ էր մնում ջարդվեի, էս ինչ արա, փաստորեն էսքան ժամանակ այս սենց փակ ա եղել, ես էլ ոչ մի բան չեմ նկատել։ Էս ինչ ա вообще, էս ինչեր են։ Չեմ հասկանում։ Էս խի չեմ ես էսքան ժամանակ նկատել ես։ Էս ինչ շուշեր են, բան։ Անես էն ալկաշը որ ստե էր մնում։ Անես ես էս մամուռները բանը հիշում եմ, բայց ով կմտածեր, որ սենց վիճակ ա։ Լավ ա նկատել եմ, թե չէ հեսա տունս ներս էր մտնելու, սաղ փլվելու էր։ Սաղ որովհետև էս ինչ արա, մամուռներ արա, ճաքել ա քարերը արա, էս ինչ շշեր են, բան։ Սնկեր բաներ են աճել, էս ինչ ա։ Էս ինչ արա, ոնց բացեմ էսի, հա՞։ Էս ոնց բացվեց։ Արա, անել չի բացվում։ Էն ինչ էր մեջ, արա, չհասցրեցի նկատեմ։ Էս ինչ էր։ Չեմ հասկանում։ Էս ինչ շշեր բաներ են։ Տարօրինակ ա մի քիչ։ Էս շշերը բանը ինչի համար ա։ Լավ, էդ շշերը ասենք հեչ, բայց էսքան ժամանակ ա ստե եմ ապրում։ Իմ մարև չգիտեի, որ սենց բան կա։ Հələ լավ էլի։ Լավ, էս դուռը կարելի ա բացել։ Դավայ, պետք ա բացել։ Արա, չի բացվում։ Էս, սա պետք ա շուռ տանք, որ բացի, բայց որ ուղղությամբ, չեմ հասկանում, ինչ պետք ա անեմ։ Ժողովուրդ, հələ իջեք, լայքերը դրեք, բաժանորդագրվեք, որ կարողանամ էս դուռը բացեմ։ Տեսնենք ներսում ինչ ա։ Դավայ, ժողովուրդ, ձեզ տնեմ։ Դրեք լայքեր, բաժանորդագրվեք, որ կարողանանք էս դուռը բացենք։ Դավայ։ Փորձենք։ Всё, արա, արա, էս ինչ էր, արա, ժողովուրդ, էս ինչքան լայքեր եք դրել։ Ձեր լայքերի շնորհիվ տվեցի էս ինչքան մամուռ կար, բան, սաղ պոկվեց։ Ստեղ հələ ժամանակավոր սենց սարքենք։ Հիմա մտնենք, տենանք ինչ ա կատարվում էստեղ։ Էս ինչ ա, շատ լավ ա, որ լույս կա, չնայած էլ լույս չկա։ Ահա, լավ։ Էս լույսը մի քիչ էստեղ դնենք, որ էս ինչեր են, արա, ածուխ ա, արա, վախեցա։ Ես էլ իմանամ ինչ-որ նշաններ, բաներ ա, էս ինչ ա։ Էս ինչ ցուրտ ա ստե։ Արա, էս ինչ ա, արա։ Ոնց էսքան ժամանակ մեր գյուղի տակ սենց բաներ ա եղել։ Արա, ես չեմ հասկանում, էս ինչ ա։ Լավ, ժողովուրդ, սա առանձին ինչ-որ մի օր կգամ կուսումնասիրեմ, հիմա համ ցուրտ ա, համ էլ լիքը ուրիշ անելու բաներ կա։ Էս հատվածն էլ պետք ա ռեմոնտ արվի, բան։ Մի օր կգանք էստեղ նորմալ կսարքենք։ Չնայած սենց էլ ա սիրուն։ Արա, արա, էս ինչ էր։ Արա, էս ինչ ա, էս ինչ ճառագայթներ են մեջից դուրս գալիս։ Արա, արա, փաստորեն մենակ պետք ա Ես դուռը սենց բացենք, թե չէ կողքից որ բացում ենք, սենց տարօրինակ բաներ է կատարվում, արա, այս ինչ ա, արա։ Լավ, ժողովուրդ, ես բարձրանամ վերև, մի հատ հասկանամ, տենամ ինչ ա կատարվում, որ հետագայում, եթե ուզենաք, գնամ տենամ այնտեղ իրանք ինչ ա կատարվում։ Այսօրվա համար էլ այսքանը, շնորհակալություն, ցտեսություն։